Ողջույն իմ շատ սիրելի Եվրոպայի հայրենակիցներ, մեկ շաբաթից լինելու եմ Արևմտյան Եվրոպայի մի շարք հայաշատ քաղաքներում, Ալմելոյում, Բրյուսելում եւ Լոնդոնում դասախոսությունների, բանախոսությունների եւ քննարկումների։ Անցած տարվա նույն ջերմությամբ եւ սիրով ընդունեցի Բելգիայի հայ տան հրավերը կրկին մեր հայրենակիցների հետ հանդիպելու եւ քննարկելու Հայաստանին ու հայությանն սպառնացող վտանգներն ու դրանք համազգային ջանքերով հաղթահարելու ուղիները։ Բրյուսելում դասախոսելու եմ հունիսի 8-ին Հայկական մշակութային կենտրոնում հայ տանը ժամը 19:30-ին։ Մինչև այդ հունիսի 5-ին երեկոյան 8-ին 115-ամյա հարուստ կենսագրությամբ Հայ Օգնության Միության հրավերով դասախոսելու եմ Ալմելոյում, Հոլանդիայում, կրկնեմ, հունիսի 5-ին ժամը 20-ին Հայ Մարմնակրթական Ընդհանուր Միության Հոմեն Ընդմենի սրահում։ Իսկ Լոնդոնի մեր հայրենակիցների հետ հանդիպելու եմ հունիսի 7-ին ժամը 19:30-ին հայտնի Նավասարդյան կենտրոնում։ Բրիտանիայի մեր հայրենակիցների հետ խոսելու եմ պետականության մարտահրավերների եւ զարգացման հնարավորությունների մասին, մայիսի 28-ի խորհրդի եւ սեպտեմբերի 21-ի դասերի մասին։ Այնպես որ բոլորիդ սիրով հրավիրում եմ դասախոսություն քննարկումներին, միասին խորհելու եւ լուծումներ առաջարկելու հայկական ինքնության եւ պետականության պահպանման կենսական հարցերի շուրջ։ Կհանդիպենք, պինդ եղեք։